Բարև ձեզ, այսօրվա վիդեոյում կպատմեմ հին ռուսական կալաչ հացի մասին։ Հացը սկսել են թխել 16-րդ դարում։ Մոտավորապես այդ ժամանակ Մոսկվա քաղաքում բացվել են առաջին հացի խանութները։ Հացը տարածված ա եղել Ռուսաստանում, Ուկրաինայում, Բելառուսիայում։ Հացը նման ա կանացի պայուսակի։ Էս հացի առավելությունը նա ա, որ հարուստները կարողացել են էս հացը ուտել նաև կեղտոտ ձեռքերով, բռնել են այս ռուչկայից ու այս մաքուր հատվածը կերել են։ Իսկ այս կեղտոտ հատվածը տվել են աղքատներին, էդ որտեղից որ ձեռքով բռնել են։ Նույնիսկ եղել ա արտահայտություն, որ «не поработаешь, калач не съешь», չես աշխատի, կալաչ չես ուտի։ Կամ շատ աղքատներին ասել են «дошёл до ручки», հասել ես ռուչկային։ Խոսքը այս կեղտոտ հատվածի մասին էր, որը կեղտոտ ձեռքերով բռնում էին հարուստները։ Այսքանը, բաժանորդագրվեք YouTube-ի Արման Մանասերյան ալիքին և լայքեր դրեք։